Եվ առցանց հետևորդներ, մեդիա կենտրոնը այսօր կանցկացնի առցանց քննարկում 2020 թվականի Ղարաբաղյան պատերազմը եւ Հայաստանի ապագա արտաքին եւ անվտանգության քաղաքականությունները թեմայով։ Ներկայացնա մեր բանախոսներին Ժիրայր Լիպարիտյան, պատմաբան, նախկին դիվանագետ, 1991-97 թվականներին նա մի շարք պաշտոններ է զբաղեցրել անկախ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի վարչակազմում։ Դասախոսի նրա վերջին աշխատանքը եղել է Միչիգանի համալսարանում, որտեղ նա ղեկավարել է Ալեք Մանուկյանի անվան ժամանակակից հայոց պատմության ամբիոնը։ Ժիրայր Լիպարտյանը դասախոսել է բազմաթիվ երկրներում եւ նրա գործերը հրատարակվել են տարբեր լեզուներով։ Ներկայացնա մեր մյուս բանախոսին՝ Թալին Փափազյան, ֆրանսահայ քաղաքագետ։ Նա դասախոսել է Ֆրանսիայի ու Միացյալ Նահանգների տարբեր համալսարաններում, նրա աշխատանքները հրատարակվել են տարբեր լեզուներով։ 2018-19 թվականներին նա եղել է Պաշտպանության նախարարության ավագ փորձագետ արտասահմանում։ Եվ դասախոսելուց հրատարակելուց բացի նա ղեկավարում է նաև շահույթը հետապնդող Հայաստան Խաղաղության նախաձեռնությունը, որտեղ զբաղվում է երկրորդ ուղու դիվանագիտության և քաղաքացիական հասարակության ծրագրերով։ Եվ ներկայացնեմ մեր երրորդ բանախոսին՝ Ռոբերտ Այդաբիրյան, ֆրանսահայ բիզնես ղեկավար և վերլուծաբան։ Նա միջուկային ճարտարագետ է, գործադիր պաշտոններ է զբաղեցրել Եվրոպայի տեղեկատվական տեխնոլոգիաների ասպարեզում, հայ ուսանողների Եվրոպական միության համահիմնադիրն է, ինչպես նաև մի քանի վերլուծական կենտրոնների, որոնք ծառայում են Հայաստանի պետականաշինությանն ու երկրում ժողովրդավարության կայացմանը։ Այժմ Ռոբերտ Այդաբիրյանը համակարգում է Հայաստանում 3 արհեստագործական ուսումնարանների ստեղծման եւ Շուշիի Մոզյանի անվան դպրոցի Ստեփանակերտ տեղափոխման աշխատանքները։ Եվ քննարկումը այսօր կհամակարգի քաղաքագիտության եւ միջազգային հարաբերությունների դասախոս Ասպետ Գոչիկյանը։ Նա վերջին 20 տարիներին դասավանդել է Հայաստանի եւ ԱՄՆ-ի տարբեր ուղերում։ Ասպետ Գոչիկյանը փոքր պետությունների դիմագրաված մարտահրավերների հարցով մասնագետ է։ Ողջունում եմ ձեզ, սարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար և նշեմ, որ այսօր հարգելի գործընկերներ, մեզ հետևողներ, կարող եք ձեր հարցերը ուղղել մեդիա կենտրոնի Facebook-յան էջին և քննարկման ընթացքում մենք սիրով կհնչեցնենք հարցերը։ Պրոֆեսոր Գոչիկյան, խոսքը փոխանցում եմ ձեզ, կարող եք սկսել, խնդրեմ։ Շնորհակալություն Լիլիթ, բարի երեկո բոլորին։ Ուրեմն մեր այսօրվա քննարկումի ֆորմատը այնպես ենք անելու, որ մեր երեք համահեղինակները, սպիտակ թղթի համահեղինակները յուրաքանչյուրը 5-7 րոպե ներկայացնելու են իրենց գլխավոր միտքերը, որ մենք հարցեր ենք ստանալու և ստայնեմ պատասխաններն ենք լսելու։ Մի քանի շատ առակ չեմ ուզել շատ խոսիլ սպիտակ թուղթի մասին, բայց կարևոր է մի քանի առակ կետեր նշել։ Առաջինը այն է, որ նախ եւ առաջ այս այնպիսի ծրագիր մներ կամ սպիտակ թուղթը այնպիսի աշխատանք մներ, որ մենք թեկուզ հավանաբար պետք էր նաեւ պատերազմին առաջ պետք ունեինք այսպիսի մոտեցում կամ այսպիսի աշխատանք, որ ըստ էության քննարկեինք թե թերությունները, փաստողունները և նաեւ թե ինչ առավելություններ ունենք մենք մեր ձեռքին տակ։ Երկրորդը այն էր, որ բավական երկար տևեց այս ճերմակ թուղթը, սպիտակ թուղթը հրատարակելը, բայց նաև այդ էլ չէ, որ թերացումն է, ընդհակառակը իմ վարձիկով ես նաև թերակնահատել էր գենթատրեմ համահեղինակներուն կողմէ, որ ինչքան մեծ ծավալի աշխատանքի իրենք ձեռնարկեցին։ Եվ հույս ունենք, որ այս լա առաջինը, բայց երբ շարունակվի զրույցը ստեղծելու այս և այլ հարցերում մասին, ոչ թե միան արդակին քաղաքականության, Հայաստանի արդակին քաղաքականության հետ պատերազմյան, բայց նաև ինչ ուղիներ առնելու և ինչ ուղիներով երթալու աշխատանքը նաև քննարկելու համար։ Ուրեմն հերթականությունը ներկայիս, ուրեմն պիտի սկսենք պարոն Այդաբիրյանեն, Ռոբերտին, և Թալինը պիտի ներկայացնե, և վերջը պարոն Լիպարիտյանը պիտի ներկայացնե, որ մեր հետ հարցերը կստանանք։ Ուրեմն խնդրեմ պարոն Այդաբիրյան, խոսքը ձեր։ Մերսի ասպետ, դիգնայտ բարոնայք, նրակրողներ և տիդորդներ, թույլ տվեք, որ մեր սպիտակ կրկի ներկայացումը սկսեմ հիշատակելով սպիրկի մասնակցությունը Հայաստանյան ազգային պայմաններուն 1965-ին ի վեր
ուրեմն այս սկյուրքի մասնակցությունը ցեղասպանության 50-ամյա տարելիցի իբրև արձագանք 1965-ին սեպտեմբերին մենք հավաքեցինք Ֆրանսայից և մեր սավար արևելքից հայ ուսանողներ Եվրոպայի հայ ուսանողական միության ճոշանակում։ Միասին հաջողեցանք թիմանակիտական գործողություններ 84-87 տարիներուն մեծ եղենի ճանաչումը ստանալով մշտական ժողովուրդների դատարանին, ՄԱԳ-ում և Եվրոպական խորհրդարանում։ Քանի ամիս հետ խանդավառությամբ թիմավորեցինք Ղարաբաղյան շարժումը և 91-ի երկու անկախ հանրապետություններու հռչակումը։ Այսպես բացվեց ազատ և անկախ պետության գառուցելու օրակարգը։ Խնդիրը, որը հայերը դժվարացան վարել, անպործության բագասով և ցավոք նաև երեք տարվա պատերազմի հետևանքով։ Հայ և ազերի տասնյակ հազարավոր զոհեր և վիրավորներ եղան, 1 միլիոն մարդ տեղահանվեցավ։ Այս պատերազմը երբեք խաղաղության պայմանագրի առարկա չեղավ, և այսպես տարածաշրջանը մնաց 25 տարի մշտական անկայունության վիճակում։ Մինչ մենք գոգնեինք ճանապարհներ, դպրոցներ և հիվանդանոցներ գառուցել Արցախում, Ադրբեջանը կսկսեր իր խոշոր նավթային ծրագրերը։ British Petroleum-ի 45 միլիարդ դոլարի ներդրումները և 3.5 միլիարդ դոլարի տարեկան պատերազմական սպառազինումները Ռուսաստանից և Իսրայելից կամրապնդեին Ադրբեջանը, և որը նաև Թուրքիո հետ իր ռազմական հարաբերությունները և դաշինքը զորացներ։ Ուստի 2020 թվականի պատերազմը ծրագրված էր և նաև նախատեսվելիք էր, այս աղետը նախատեսվելիք էր, վստահ եմ, որ պիտի վերադառնանք այսօր։ Համեմատության համար նշենք, որ 44 օրվա ընթացքում նույնքան զոդվինք, քան առաջին պատերազմի 3 տարվա ընթացքին, և այստեղ Արցախի բնակչությունն է, որ տեղահանվեցավ, և պատիպախտաբար անոր 2/3-ը մոտավորապես վերադարձած է տուն։ Հարցում, արդյոք առաջին զինվորական հաղթանակը մեզ տարածեց անպարտավան, զույլ, գույր և ապականեց դիրող իշխանությունները, հարցում։ Երկրորդ, արդյոք 2020-ի բարդությունը մեզ թարցրեց, ավելի համեստ բացեց մեր աչքերը, օգնեց բացահայտել մեր քերագակ խնդիրները, համոզեց մեզ աշխատել ավելի մտածված ձևով։ Հարցումներու այս պատասխանը պնդելու ժամանակ պնդեցինք, ուրեմն Ժիրայր Ջիբարիդյանի և Տարին Պապազյանի հետ, ինչպես նաև 40 ուրիշ մտավորական կամ մտածող անձներու հետ, որոնք աշխարհի բոլոր ծայրերը կփնակեն։ Այս ինչպես որոշավ ասպետը, այս աշխատանքը հանալու է նոր պարավեջեր, երկխոսություններ, թիմանակիտական և անվտանգության վերաբերյալ։ Եվ կուսանք, որ այս ուսումնասիրությունները, բեջերը կդանեն մեզ դեպի գործողություններ, կդանեն մեզ կատարել գործողություններ իրականացնելու նպատակով։ Համասիկ, մերեք իմ կիշմեկը դժվար հայերենես, բայց և այնպես կարծեմ, որ կարողացաք իմանալ,
Ատկանաչյուրինչը ֆրանսայի մեջ հայերեն սորվել եւ հայերեն օգտակոզ են, բայց մեր կարողությունների բացառելու համար որ սպյուրքը գաբրի հայաստանի աբրազը երկկունի 30 տարի է վեր աբրազը հայաստանի բոլոր բերուբարումները եւ գան մարդիկ որոնք պատրաստ են շարունակել օգնել այս այս հարաբերություններում մեջ եւ այս աշխարհը որ գներգացնենք այսօր նվադակն է օգնել այս դժվար օրերում հավասի խոսքը կարելի է փոխանցել Դիգին Պապազյանին եթե ավացանի Շնորհակալություն պարոն Այդաբիրյան պրոֆեսոր Պապազյան խնդրեմ Շնորհակալ եմ ասպետ եւ նաեւ շնորհակալ եմ հանրային նորակրության ակումբի այս այդի համար եւ իմ երկու սիրելի հարգելի գործընկերներին ինչպես Ռոբերտ Ասան եւ ինչպես ասպետ Ասավ ես անիմ ժամանակ իմ դրված ժամանակի մեջ պիտի փորձեմ երեք գլխավոր գետ ծերել եւ երեւի մի քանի գետ եզրապահիչ կդերաբեր ուրեմն առաջին գետը որ գտերեմ այստեղ դեսեմ որ մեր սպիտակ թուղթը հավաքական աշխատանք է որը գհրավիրե քնարգումի եւ փանավեճի դա արդեն սպեցավ եւ ինչու ադի կարեւոր է ամենք հավաքեցինք 45 փորձակետներ դարձեր դեղերեն եկած մարդիկ դարձեր սոցիալ մասնակիտական միջավայրեն եկած անհատներ այնտեղ կան ներկայացված 5 սփյուռքեն նոր սփյուռքեն հայաստանի անհատներն արցախի անհատներն եւ մեր Սպիտակ քրքի առաջին մասի մեջ ամբողջությամբ ներկայացված է դարձիկների սպեկտրը գլխավոր հարցերի շուրջ, բադերազմի դարվող հարցերի շուրջ, բադերազմենի ետք գլխավոր հարցերի շուրջ։ Թեև վերգուծական բնույթ ունի մեր սպիտակ քրքը, կուզեմ այստեղ ձեր ուշադրության դերել այն փաստը, որ վերացական վարժություն մեջ է, որ մենք կատարեցինք։ Ինչպես ասեցինք, Փանավեճի հրավեր է եւ այդ հրավերը մենք կդնենք ամեն այդ մարդկանց, որը հոգում են Հայաստանի pedagogical ապագայի համար եւ ընդհանրապես հայ հասարակությանը, ուր որ գտնվի Հայաստանի մեջ, Հայաստանեն դուրս եւ իհարկե առաջին հերթին նաեւ մեր քաղաքականության մշակող փույն պատասխանատուների հասիակրված հրավերը Երկրորդ գետը, որ գուզեմ բերել այստեղ, այն է, որ մենք դրամատրեցինք եւ դրամատում ենք այստեղ մի մեթոդ, որը թույլ է տալիս փանական փանավեճ կառուցել եւ կազմակերպել, որը պատերազմեն հետո դեռ արիք չունեցանք տեսնելու եւ վկայելու Հայաստանի մեջ, ոչ այլ Հայաստանի մեջ, կարծում եմ։ Մեր սպիտակ թուղթը, ինչպես ասել եք իջ առաջ, հստակ սկիզբ է խոսակցության, ոչ թե վերջ։ Եվ մենք դիտակցում ենք, որ նա շատ լրացումների դեր ունի եւ դանդշում է լրացումների որոշ ոլորտների մեջ։ Մենք առաջարկություններ ունենք, բայց անոնք պահանջում են ավելի շատ հետազոտություններ եւ մտածողություն։ Ուստի մենք փորձում ենք ճաշնոփանալ եւ այդ ոլորտները հետեւյալն են՝ զինված ուժերի բարեփոխումների ուղղությունները, անվտանգության հարցերի ամբողջական մոդելացումը, ի համեմատած զատ-զատ դարեր մոդելացում եւ մի կարեւոր կորձոն ժողովրդակրական կորձոնը այդ երկու դարերի մեջ, որովհետեւ զինված ուժերի բարեփոխումները եւ անվտանգության հարցերը խաչմերուկվում են այդ ժողովրդակրական կորձոնով եւ մինչեւ օրս կարելի է ասել, որ ազնիվ քննարկում չի եղած այդ կորձոնի շուրջ Հայաստանի մեջ եւ գուցե հասարակությունը դերբեր ունի իմանալու թե ինչքան լուրջ վտանգ է այդ ժողովրդական կորձոնը ներողություն երկրորդ կետ եւ սա նախադրյալ է մեր սպիտակ ծրտի մեր սեփական պատասխանատվությունները այնտեղ կենտրոնն են մեր սպիտակ ծրտի այս ծավալի աղետը հասկանալու համար պետք է հավաքական պատասխանատվություն տնենք Եվ ադոր համար մեր սկզբունքը ադի եղած է։ Դարձվեց, որ շատ փորձակետներ պատրաստ էին խաղալ այդ կանոններով, եւ սա ճաձեմ ուրախալի ու հուսալի թեևս ուշացած այդ հանգամանք է։ Այդ պատասխանատվությունը սկսվում է մտավոր պատասխանատվության հաստատմամբ,
Քաղաքականորեն 2000 թվականի 2020 թվականի ներողություն բարերարի արդյունքների համար։ Իսկ երկրորդը ներողություն սայմնա։ Մեր վերլուծությունները կենտրոնանում են այն պատասխանատվությունների վրա, որոնք մենք, այսինքն այս անգամի նկատիունեմ հայ ժողովուրդս ընդհանրապես գրում ենք այն ամենի համար, որը ունենք այսօր։ Անմիջապես հարց կնա առաջանալ սեր մեջ, թե ով ինչի համար պատասխանատու է։ Եվ ճիշտ է, որ մենք այնտեղ խնդիր ունենք։ Խնդիր ունեցած ենք 30, այս վերջի 30 տարվա մեջ, որը ներողություն։ Մեր սպիտակցի մեջ մենք որոշ դարգումներ դվինք հայկական pedagogical հետ կապված։ Եվ այնտեղ դարձեմ ցույց տվինք, որ որոշ հագասություններ կամ անպատճառություններ մտցված են այդ pedagogical մեջ։ Օրինակի համար, մենք շփոթեցինք հայ ազգը հայկական pedagogical հետ։ Մենք նաև հայկական pedagogical-ը երկու դարձեր գարկավիճակ ունեցող սուբյեկտներ մտցուցինք այդ նույն հասկացողության վրա։ Նորեն ասեմ, որ այս իմ վերջին նախադասությունների կոնտեքստի մեջ, որ մենք գսեմ նկատի ունեմ հայերս ընդհանրապես։ Եվ գասկաձելի է, թե արդյոք մենք այդ թերությունները այսօր քնահատել ենք վերջապես, եւ առավել գասկաձելի է, որ վերանայել ենք ադոնք տեղով։ Երկրորդ կետը, որ գուզեմ հիմա բերել, մեկ օրինակ մնա, թե ինչպես մեր մեթոդաբանությունը աշխատի եւ ինչ թույլ կտա։ Սպիտակ ծրտի մեջ մենք կարողացանք բաժանել մեր արդակին եւ անվտանգության քաղաքականությունեն դարձեր ծրագրադարները, առանձնացնել նրանց շահերը, առաջնահերթությունները եւ կորձունեության ոլորտները։ Իմ զիս սահմանափակելով միայն հայկական աշխարհով, ասեմ այստեղ, որ մենք ուրեմն դարանջատեցինք Սփյուռքի շահերը, առաջնահերթությունները, կորձունեության ոլորտը ու ծևը, Հայաստանի Հանրապետության նույն այդ բաժանումները եւ Արցախի Հանրապետության այդ նույն հանգամանքների շուրջ։ Մեր առաջարկություններում բանջը երկուսի համար սակայն նույնն է, մենք կարծում ենք, ու եթե իհարկե Արիքին ավել կխոսվի հետո, որ Հայաստանը պետք է ամիջականորեն խոսի Ադրբեջանի հետ, եւ նույնիսկ կարծում ենք, որ Լեռնային Ղարաբաղը պետք է փորձի ամիջականորեն խոսի Ադրբեջանի հետ։ Վերջապես մի քանի եզրափակիչ կետեր, շատ արագ։ Սպիտակ թուղթը կարող է երբեմն որոշ մարդկանց մոտ գուցե մռայլ տպավորություն թողնել, եթե ոչ անհուսալի։ Մի կողմից մենք կենտրոնանում ենք մեր պատասխանատվություններու վրա, ճիշտ է, այո, ինչպես ինչ ասում ենք, ինչ անում ենք, եւ ասում ենք, որ ինչ որ ասում ենք ու անում ենք, սա կարեւոր է։ Գուցե ոչ շատ ազդեցիկ, բայց հետևանք ունեցող բաներ են։ Մյուս կողմեն, մենք հայկական կորձոնը չափափոխում ենք եւ վերադարձնում ենք իր ճիշտ ու համեստ չափին։ Եթե համեմատենք ամեն հարևան երկրների հետ եւ ընդհանրապես, ասենք, ովևէ համարյա ովևէ մեկ երկրի հետ։ Բայց կուզեմ այստեղ շեշտել, որ այդ տպավորությունը միայն մագերեսային օրեն մռայլ է, որովհետև իրականում ճիշտ հագարակը կկատարվի։ Երբ որ ինչ-որ մի քանի համար դու պատասխանատվություն ես վերցնում, ձեռք ես բերում լրիվ ուրիշ մտավոր դրամատրվածություն, որովհետև այնտեղ դու կարող ես արդեն հստակ մտածել, ինչ կուզես, ինչ կռնաս, ինչ չես կռնար եւ ապքեց փոխոր ինչ անել եւ չանել։ Ու դա գարձեմ նախապայման է վերջապես մշակելու համար պրոակտիվ, ինչպես ասում են, արդակին քաղաքականություն եւ անվտանգության քաղաքականություն։ Եվ այստեղ մեր փորձակետների շատ մեծ թվերը արձանագրեցին, որ Հայաստանը ունի այդպես բան ու 30 տարի համարյա ունի այդպես պրոակտիվ քաղաքականություն։ Վերջին ձեռքբերումը, որ այստեղ ուզեմ բերել, գուցե մեզ հաջողվեց, հույսով եմ, մի քիչ մեղմացնել կամ նորեն չափափոխել մեր գենսաղային երկընտրանքը անվտանգության եւ ինքնիշխանության միջեւ։ Այդքան բան, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պրոֆեսոր Պապազյան, պրոֆեսոր Լիպարիտյան, խոսքը ձերն է։
Շնորհակալ եմ ասպետ եւ գործընկերներ։ Հստակ է, որ մենք շատ դժվար խնդրի հետ գործ ունենք։ Շատերուն համար այնինչ որ գսենք դահաճ պիտի լա, ինչպես մեզ համար դահաճ էր ու այնինչ արձանագրած ենք այս սպիտակ թղթի մեջ, խորցավով ենք արձանագրած։ Ուրեմն փորձեմ ներկայացնել մեր հիմնական պատկամը։ Սկսելով բարձ հարցադրումով, ունենք 4 հարևան։ Այդ 4-ից 2 հարևաններով հետ խնդիր ունենք եւ չենք հավանում նրանց։ Եվ ռեֆլեքսիվ կերպով որոշած ենք, որ նրանց հետ կարելի չէ խոսի։ Եվ եթե այդպես է, ուրեմն գմնա 3 լուծում, որ արդյունք պիտի լա։ Մեկը այն է, որ մեր ջամբրուգը, մեր ժողովուրդն ու մեր հողը հավաքենք ու երթանք քնանք ուրիշ ցամաքամաս եւ ասենք հարևան լանք Ֆրանսիային։ Երկրորդ կարելիությունը այն է, որ մեր հարևաններից, որոնց չենք հավանում, խնդրենք, որ իրենք իրենց ջամբրուգները հավաքեն, իրենց ժողովուրդները քնան ուրիշ ցամաքամաս ու մեզ հրավիրենք որպես հարևան Իտալիան ու Կալիֆոռնիա։ Երրորդ կարելիությունը այն է, որ մենք վերածվենք ուրիշ պետության մը նահանգին դե ֆակտո, անգախաբար թե անունը ինչ է։ Առաջին երկուսը դժվար կարողանանք իրագործել, թեև առաջին լուծումը, որ ջամբրուգնից հավաքենք եւ երթանք, մեր քաղաքացիներեն շատերը անհատապես ընտանիքներով դա գադարում են արդեն։ Եվ եթե այդ մտայնությամբ եւ հոգեբանությամբ շարունակենք, արդեն մի քանի տասնամյակ են դժվար թե կարողանանք խոսել Հայաստանի մասին։ Իսկ գա ուրիշ լուծումը։ Փորձել խոսել ու հասկացողության կան հարևաններու հետ։ Տեսնենք թե ինչ իսկապես վտանգ կներկայացնեն, ինչու վտանգ կներկայացնեն եւ որ չափի են այդ վտանգները։ Այդ ամենը կարևոր գործերեն մեկն է՝ փոխանակ ռեֆլեքսիվ գերվով սկիզբից դռները, պատուհանները փակելով։ Վտանգներու թեմ առնելու համար ունենք 3 միջոց։ Մեր զինյալ ուժերը եւ ժողովրդի դիմատրողականությունը։ Երկրորդը ճաշնագիցներ ունենալը, երրորդ դիվանագիտությունը, որը մեր ռազմական պաշտպանողականության սահմանապակ լինելու պատճառով բարդատիր պետք է շատ ավելի մեծ թերը ստանցնե, քան մինչև հիմա ունեցած է 2 տասնամյակեն ավելի։ Իսկ դիվանագիտությունը կգնա իր թերը կատարել, եթե առաջին իրաբաշ թիմքեր ու նպատակներ ունի, երկրորդ իր թերը չի շփոթեր լոբիինգի հետ, երրորդ փապակելին եւ գարելին չի հավասարեցներ, եւ չորրորդ առավելագույն բանջարներ ներկայացնելը չշփոթեր հայրենասիրության աստիճանի հետ։ Պետության կառուցման ու քաղաքականության նպատակը ցույց տալ չէ, թե որքան հերոսներ ու մարտիրոսներ են ունեցած կամ գրնանք ունենալ, այլ հավաքական շահերը, որքան կարողացած են այլ պաշտպանել մեր հավաքական շահերը եւ որքան կարողացած են խուսափել հերոսներ ու մարտիրոսներ մեջտեղ բերելու անհրաժեշտությունը։ Բարձրապես, որովհետև մենք մեր թիրքորոշումները, նպատակները արդար կնկատենք, դա չի նշանակել, որ հակառակորդին կամ հակառակորդներուն կգնանք բարդացնել, որ նույն ձևով դեսնեն իրենց նպատակները ու թիրքորոշումները։ Իրենք իրենցը ունին եւ իրենցը նույնքան արդար կնկատեն, որքան մերը։ Մենք իրենց անարդար կնկատենք, թե ոչ երկրորդական է։ Ինչպես մեր հարևաններուն երկրորդական է, թե մենք ինչը արդար կնկատենք։ Այս սպիտակ թուղթը հրավեր մնե, ինչպես Ստալին Պապազյանը նշեց, լրջորեն, ազնվապար եւ խորապես վերլուծելու այդ պատերազմին, վերջին պատերազմին եւ բարդության դանող մտայնությունը, իրականությունները անդասելու մտայնությունը եւ իրականությունները մեր փապակածին հետ փապակածով փոխարինելու մտայնությունը, որպեսզի կարողանան խուսափել այդ նույն սխալները։
Այդ լրջության հասնելու համար պետք է անցնենք երկու կարևոր հանգրվանները։ Առաջին, ճշտել թե ով եւ որ մտայնությունը պատասխանատվություն կգրեն բադահացի համար։ Երկրորդ, ընդունիլ այդ պարտության ամբողջ տարողությունը։ Նոր ինքնավստահություն ու աբակային տրագանորեն նայլը պետք չէ որ լինի իքին այդ պարտության տարողության ու հետևանքներու անդեսումին։ Այլապես դատապարտված են կորսնցնելու այն, ինչ մնացած է։ Կխնդրեմ չմոռնալ Ռոբեր Այդաբերյանի ներկայացած ճանապարհը, իր ճանապարհը, և Թալին Փափազյանի խոսքերը, այս հարցերը բաց և լրջող են քննարկելու անհրաժեշտության մասին։ Իրականությունները տեսնելը մեր կողմ է և նշելը, արձանագրելը չի նշանակել, որ դա մեր ուզածն է։ Ինչպես ասված է ժամանակին, մեր ընդրությունները չեն եղած լավին ու վադին միջև, այլ վադին ու վադակույնին միջև։ Եթե այդ իրականությունը չընդունենք և չտեսնենք, թե մենք կգործենք և հարևաններու տարածաշրջանի իրականության և միջազգային հանրության բարդատրած իրականության սահմաններու մեջ, մենք պիտի անպայմանորեն ուրիշ սխալներ գործենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր երեքին։ Ուրեմն հիմա մի քանի հարցեր կան, որ ուզեմ նաև անդրադառնանք։ Ձեր նախապանները բավական համաբարբակ էին և բավական լույս սփռեցին նաև ընդհանրապես ձեր մոտեցումներում մասին։ Առաջին հարցը, որ կա, այն է, որ ով է թիրախը ըստ սպիտակ թուղթին և ինչ է ձեր սպասածը այդ թիրախին, ասպես ասած։ Ինչը հասկացանք, չէ՞, ասինք որ ասիկա խոսակցությունը սկսելու միջոց մնա, խոսակցության process-ին մեջ ով է որ թեր ունի խաղալ։ Ալին։ Սկսեմ, հետո եթե պետք է լրացնեմ իմ խոսքը, գլորացնենք Ֆիրայ Ռովեր։ Ինչպես որ քիչ առաջ ասի, Ֆիրախը համարյա լայնորեն ընդունենք եւ ասենք ամեն մարտի, այսինքն յուրաքանչյուր մտահոգ հայ, որը անցյալ դարվա մեր վարչության ադեն և մինչ օրս մոլորված կսկա, չի հասկանալ ինչպես հոն հասանք, չի հասկանալ ինչպես պետք է այդ վիճակին ելնենք և ինչպես պետք է նայենք մեր ապագային, սա ասենք ամբողջ հայ հասարակություն է և թուրսեն և ներսեն։ Այդ հասարակությունը իրավունք ունի ստանալ իր ցերքին մեջ իրադեսական բացքերմը և ամբողջական բարքերմա։ Սա գործենք անել մեր սպիտակ թուղթի մեջ և այդպես չէ, որ մասնավոր ունակություններ պետք են այս սպիտակ թուղթը գարտալու համար, կա նաև summary-ը օգնելու համար, իհարկե մի քիչ համբերություն պետք է, որովհետև երկար է, քիչ երկար է քիրքը, բայց գարձում եմ, որ այդքան երկար չէ, որ ասենք մեր հոգսերուն շապ չհասնի այդ երկարությունը, սա չկարելի է։ Երկրորդ ծիրախը, որը նաև շատ կարևոր է, մեր քաղաքական էլիտան է Հայաստանի մեջ, Հայաստանի ցուրտնորեն։ Տարբեր բուսակցություններում հրգեցինք այս աշխատանքը ամեն բուսակցություններուն համարյա, որ ասենք քիչ թե շատ ներգայացված են դաշտի մեջ և նշանակություն ունին դաշտի մեջ, և երրորդ ծիրախը մեր policy maker-ները, քաղաքական մշակողները և քաղաքական պատասխանատվություն գրող այն մարդիկ, որը իրականացնում է քաղաքականությունը ազգային և անվտանգության ոլորտների մեջ։ Դա գրնադար կառավարության մեջ, ազգային ժողովում, դարձև նախարարություններու մեջ, իհարկե սկսելով ազգային գործերի և պաշտպանության նախարարությունների հետ։ Գլխավոր ծիրախները ասունք են, խնդրեմ Ռոբերտ կամ Ժիրայ, եթե լրացնելու կան դա։ Ամբողջական էր։ Շատ լավ։ Բարձրապես հիշեցման կարգով ասեմ, որ եթե լսարանի մեջ ոչ մեկ լրագրող կա, որ հարցեր ունի, Մեդիա Գետրոնի Facebook-յան էջին վրա գտնակ դիմել, ինչպես նաև բոլոր ասենք մասնակիցները, որ գեհետևին հասկոսացության։ Ուզեմ աս հաջորդ հարցը հիմնված աս առաջին հարցին վրա, երկրորդ հարցը այն է, որ
Ընդհանրապես հիմա ասեցիք, որ բոլոր քաղաքական կուսակցություններու, քաղաքական, այսինքն այրերու եւ ընդհանրապես դարբեր կառավարման, ասենք բոլորներու մարդկանց ուղարկածիք Հայաստանի եւ Արցախի մեջ։ Եթե քախնի չէ կամ եթե հարց չկա, կարելի է ասել, եթե ոեմեք ինչ տեսակ ռեակցիա, ինչ տեսակ անդրադարձ, եթե ոեմեք անդրադարձ եղած է ծեր այս աշխատանքին։ Շատ շատերը շնորհակալության նոտ ստացած ենք ներառյալ pedagogan գործիչները մեծամասնությամբ լուր մնացած են ստացած ենք նամակ պաշտպանության նախարարութենեն որը շնորհակալություն գայտնե եւ գսե որ պիտի օգտվին որքան կարելի է Իսկ հոս ուրիշ հետաքրքիր հարց ա, որ ասիք որ մեզ շատերը լուր մնացած են, ասի ինչի գտնակ վերակրել, գիտեք, նորեն նույն հարցին գուքանք, երբ որ օրինակի համար այսպիսի մեծ հարց մա, այսպիսի մեծ խնդիր մա ունինք, երբ կփորձենք անդրադառնալ այդ հարցին շուտ, հետագավին կտեսնանք լրություն, ասիկա ինքնին արդեն այն պրոբլեմատիկ երևույթ է, հա, կնտրահարույց հարց է, Արդյոք ուշուշություն կա այստեղ, կամ չեն համաձայնած, կամ քաղաքականացված է այս հարցը, հակառակ որ անվտանգությունը չի գտնվի քաղաքականանալ։ Անվտանգությունը անպայմանորեն քաղաքականացած է։ Այսինքն մեկնաբանության հարց է անվտանգությունը, թե վտանգը ինչ է եւ ադոր պատասխանը։ Լրությունը ես կբացատրեմ մի քանի պատճառներով, թեև չեմ գիտեր, թե որը որ դոգոսով գներգայնա։ Առաջին այն է, որ շատ ձանր փաստաթուղթ է։ Մարսելը այնքան թյուրին բան չէ, Գարթալը այնքան թյուրին չէ։ Մարդիկ 2-3 շաբաթ, եթե ամեն օր քիչ մը գարթան, հազիվ գվերչացնեն։ Բայց նաև այս փաստաթուղթի ձանրությունը ընդունելը դժվար է։ Գան, որոնք չեն պատասխաներ, որովհետև ընդհանրապես իրենց մտայնությունը դարբեր ձևով կառաջանա։ Այսինքն, մերը հաստատենք իրականությունները, անգեծ կմեկնենք երթալու, թե ինչ կրնանք կնել և ինչ պետք է անենք։ Ուրիշներ այդ դրամապանորեն չեն, այդ դրամապանությամբ չեն մոտենար։ Ուրիշներ գսկսին եզրակացութենեն, որ մենք չենք կրնարխոսիլ մեր հարևաններու հետ, Եվ այն ինչ որ գբադահի գպաստե որ հարևանները վադ են ուրեմն կործ չունինք գպաստե իրենց եզրակացությունը այնտեղ դրամապանական մոդեցում չկա իրենք միայն եզրակացություն են գսկսին հետևաբար պատրաստ չեն իրենք այս խոսարգության հետ մեջ մտնելու իրենց համար անդեսելը ավելի ապահով է քան վեճի մեջ մտնելը եւ ասել որ այս օրինակի համար գրնանս էլ մեր թիդած իրակ նկատած իրողությունները իրականությունները սխալ են գան իրականություններ որ մենք չենք տեսած եւ նույնքան կարեւոր են այդ բոլորը կարելի է բայց այդ կնշանակի մտնել արդեն վիճարկման խոսարկման մեջ իսկ գան ուժեր որոնք այդ ցևով չեն ուզեր քաղաքականություն մշակել եւ ադոր համարա լուր կմնան գները կոստեն թերակնահատել չէ ոչ ալ արքահատական մոդեցումի բայց հարցը այն է որ չեմ ուզեր կամ ի վիճակի չէ գիտե կոստեն նաև այս աշխատանքը մասամբ մտավորական ոչ թե մասամբ ընդհանրապես մտավորական աշխատանք է բայց նաև ակադեմական իր մոդեցումն ալ գործնականով բայց այս մեկը արդեն լրությունը որ պրոֆեսոր Լիբարյանը նշեց չեմ գիտեր թե պրոֆեսոր Պապազյանը կամ բարոն Այդաբիրյանը ավելցնելու ունին արդյոք ասիկա նաև ցույց կտա որ ի վիճակի չեն ոչ թե չեն ուզեր բայց նաև այդ պատրաստվածությունը չկա այդ ասպես ասած բացակայելով այսինքն այլ խոսքով համա բայց ունանգությունը չկա ասպես ասած այո պրոֆեսոր Պապազյան Ես իսկ պարտեմ ցեզի պատասխանել ասպես եւ գուցե ջիրայինս ասեմ մեկ չեմ դրացնեմ մի բանով ադոր ամարալ շատ կարեւոր է այս փուլը որ հիմա սկսենք այսօր ցեզի հետ այսինքն հանրայնացման փուլը որովհետեւ նաեւ կգարձեմ որ այս սպիտակ թուղթը մեր քաղաքական էլիտայի որոշ մասի համար իրենց կոմֆորտ զոնեն դուրս կբերե դուրս պիտի բերե եթե մեջը եթե լուրջ օրենք արտան այս սպիտակ թուղթը
Եվ եթե հանրությունը pedagogkrutyun ցույց տա մեր ասացի համար, կոնե այդ հարցը դնելու համար, եւ սկսի ուծի բահանջ բարը մի քիչ շատ ուժեղ թվա, բայց եթե հետաքրքրություն ցույց տա եւ մի քիչ աղմուկ կոնե ստեղծվի եւ մենք պիտի փորձենք կոնե քիչ մը խոսի այդ հանրային օրեն մեզ պիտակտի մասին, նա էլ գնա բարտադրել քաղաքական էլիտայի եւ քաղաքական մշակող էլիտային, որ մի քիչ լրջորեն ընդունին մեր կողմեն դրված հարցերը. Եվ դա շատ կարևոր է, որ ամեն դեպքում մենք ունենանք դարբեր ապագա, քան ինչ ունեցած ենք մինչև հիմա։ Ասպետ մեկ բան ավելցնեմ։ Այո։ Երբ մենք այս փաստաթուղթը ուղարկեցինք pedagogan մարդկանց, pedagogan հասնաժողովրու նախարարություններու գուսակցություններու, մենք առաջարկեցինք, որ անհրաժեշտության կամ իրենց փապակի բարակային հանդիպինք անձնավես կամ վիրտուալ խոսինք, հարցումներով պատասխանենք, մեկնաբանենք, եթե պետք է բարձացնենք։ Մենք այդ առաջարկը ներկայացուցած ենք, որ նկատի ունենալով, որ իսկապես դժվար փաստաթուղթ է, բայց չի գնահատել, որ քաղաքական գուսակցության ղեկավար կամ ղեկավարներ այնքան ինտելեկտ չունենան, որ հասկանան փաստաթուղթը։ Այն բարակային, որ մուտք է դեր կան կամ հստակ կետեր չեն, մենք պատրաստակամություն հայտնացենք հանդիպելու, խոսելու, բացատրելու։ Եվ պաստորեն մեկ կուսակցություն թիմած է, որ հանդիպենք։ Եվ խոսենք, եւ ադիգա հիմա կփորձենք կազմակերպել։ Բայց մենք գիտենք, որ այս դժվար փաստաթուղթ է։ Խնդիրը այն չէ, որ չեն հասնի։ Հիմա ես կնամ հասկանալ, որ քաղաքացիը որոշ բաներ չհասկնա, բայց քաղաքական գուսակցություն, որը մասնակցի ընդրություններով եւ գուզեք երկրի ղեկավարությունը ցերկարներ, եթե նույնիսկ չհասկնա, պետք է կարողանա ասել, որ լավ խոսինք, ասի ինչ բաները չենք հասկանալ, կամ ցեր մոդեցումը ընդունելի չէ, եկեք վիճարկենք, մենք պատրաստ ենք այդ բոլորին եւ մեր նամակներում է չկրած ենք այդ։ Պարոն Հայտաբերյան, դուք ալ գուզեք բան մավելցնել, չէ՞։ Ցայներնի մյութի վրա եք ցայնը, միկրոֆոնը իդ միացրեք։ Գարդեմ Ռոբերտը սա վերջը։ Հա, հա, լավ, լավ, գներեք։ Եղա։ Բայց այս վերլուծուչեն ենք, ամաս ասենք հստակացում են ուրիշ հարցալ գծակ այստեղ, այն է, որ ընդհանրապես այս դուք աս աշխատանքը սկսակ համարյա, այսինքն պատերազմեն անմիջապես վերջ եւ դեվեց բավական երկար, այսինքն համարյա թե 8-9 ամիս ին ամսվա աշխատանք է։ Հարցը այն է, որ ինչքան ես դերյագեմ, ուզեիք ասիկա նախքան ընդրությունները նույնիսկ եթե հասնեիք հրադարագել կամ ներկայացնել։ Հարցը ոստեղ նույն ծեվոմը գտնալալ գրտնությունը լավ, բայց հիմա որ ընդրություններ չկան, հիմա որ գրեթե կորե արերևույթ մարդիկ, քաղաքական գուսակցություններ, քաղաքացիներ վերադարձած են business as usual, այսինքն գարձես ոչինչ չէ պատահած մեզամասության մոտ, ինչպես կարելի է խթանել, որ այս նյութը հստականա, որ մարդոց համար լա քաղաքական գործիչներու համար, մանավանդ քաղաքական գործիչներու համար, որպես ասենք խորքային նյութը լա, խորքային կարևորություն ունենա, ոչ թե որպես ստրատեգիական ռազմավարական բան, այսինքն լա անդրական կամ լա գեդեր ապահովելու կամ գնալ լա շահեր ապահովելու։ Ինչպես կրնակ աս իրականությունը կարևորությունը մեկ կողմեն սպիտակ թուղթի, մյուս կողմը առօրյա կյանքը թող փոհին մեջ գրեթե մարդիկ այլևս նույնիսկ հետաքրքրված են արդյոք, ադե որ ուզեի նաև ցեր միտքը արդայդե։ Ժիրայր թուն մյութի վրա ես կներես, Ռոբերտ թուն ուզեի բան ասել։ Չէ, լաս Գուսեսել բար գնասենք հիմա շուշ։ Այո, այո, գլեսվի ցայն։ Այո, այո։ Գուսեսել բար հարցը, ասել բար
Թերևս երեք մագարտակի վրա է խնդիրը։ Առաջինը անոնք, որոնք այսօր պատասխանատվություն կգրեն և կորզի մեջ են, իսկապես կաշխատին այս նյութերու շուրջ, ասոնք անպայման պիտի օգտագործեն և արդեն իսկ օգտագործեն մեր սպիտակ թուղթի որոշ մասեր և լուրջ չորեն կգարտան և իրենց աշխատանքի մեջ կօգտագործեն։ Ուրեմն ասիկա այս համոզումը ունիմ և նույնիսկ այլ փաստեր կան, որ այսպես է։ Երկրորդ կան մարդիկ, որոնք դեռ կմտածեն և կպնդեն լուծումներ մեր զանազան հարցումներուն, բազմաթիվ հարցումներուն։ Անշուշտ որ մեր սպիտակ թուղթը բոլոր հարցերուն պատասխանը չի տալ, օրինակի համար տնտեսական հարցերու վերաբերյալ կամ սոցիալ հարցերու վերաբերյալ այս մեր աշխարհանքի մեջ չկա, բայց կան մարդիկ ուրիշ տեղ, ուրիշ խումբեր, որոնք այս գործով կսպավին և կուսան, որ իրենք կան նույն լրջությամբ այսպիսի ուրեմն կիրքեր կհրատարակեն։ Ամեն բարակայի դակ, անոնք, որոնք կմտածեն, կամ կուզեն մտածել, կամ չանք կուզեն տապել այս դժվար վիճակեն դուրս հանել երկիրը, անոնք կայլ առ կայլ կհամոզվիմ, որ պիտի իրենք կալ հետաքրքրվին այս կիրքով, մանավանդ եթե մամուլը և ուրիշ տեղերով դերեկանան, որ այսպիսի աշխարհանք մտա, որ կարճե գարտա։ Երրորդը անոնք են, և գճաշտամ անոնց, որովհետև այդ խմպակցություններու մաս կազմած են, որոնք իրենց քաղաքականությունը իբրև գրոնք, իբրև դոգմա գործած են, և իրենց համար անկարելի է այդ դոգմային դուրս գալ, առանց իրենց նույնիսկ գոյությունը հարցականի դակ դնելու։ Ասոնց, որոնց մեջ կան շատ լավ հայասերներ և գճաշտամ նրանց, գուզեմ մասնավոր խոսք հասցնել, որ եկեք դրեք մտածենք, գլուխնիս օգտագործենք, ոչ թե գրկնենք այնինչ, որ գրված էր 50 կամ 100 տարի առաջ, այլ այսօրվա պայմաններու մեջ փորձենք միասին մտածել։ Միայն թե մտածեք, ինչպես որ որոշ ընկերության, մեծ ընկերության, կոմպյուտերի ընկերության հիմնադիրը ասաց, think, just think, okay, don't repeat the same thing, don't go into slogans, okay, լուզունքներով մի կողանակ, մտածեցեք և խոսեցեք և աշխատեք։ Ասպետ, ավելում նանեմ Ռոբերին և Տալինին, ճշտում մնաք, այս փաստաթուղթի վրա մենք սկսացինք աշխատել ներողություն Տեկդեմպերին, անցյալ դարվա Տեկդեմպերին։ Մեր պատկերացումը այն էր, որ 3 ամսից կավարդենք և 3 ամսից փաստաթուղթ կհրադարակենք։ Ուրեմն պաստորեն ընդրություններու հետ կապ չուներ, այնադեն ընդրություններու հարց չկար, սակայն երկարեց, խորացանք և հասանք դեղմը, որ դագավին չեր ավարդած և ընդրություններ նշանակվեցին։ Մեր համար հարց էր ընդրություններից առաջ օգտագարեր, թե վերջը։ Երկու պատճառով ընդրություններ են վերջ մնաց։ Առաջինը, որ շատ ավելի հավանական էր, որ քաղաքականանար փաստաթուղթը և սխալ ձևով օգտագործեր, ընդրություններ են առաջ։ Երկրորդ այն է, որ նույնիսկ երբ փորձեցինք, չհասցրեցինք հունիսին ներկայացնել։ Եվ հասանք պաստորեն հուլիսի վերջն էր, որ փաստաթուղթը պատրաստ էր և թարգմանության հարցը գար, խմպակրության և ֆորմատինգի հարցը գար, ուրեմն այդ պատճառով մենք հասանք այնտեղ, ուր որ փաստաթուղթը մեզ առաջնորդեց այդ թվականին։ Երկրորդ կետը, որ ինչպես պիտի ներկայացնենք և լրջում, ուրեմն խոսակցության նյութ դարձնենք, գիտեք, մենք այս աշխատանքը կատարեցինք, այնտեղ մտավորականություն մգա, չէ, Հայաստան և Սպյուռք, և իրենց կործն է ժողովրդականացնել խոսարկությունը, վիճարկումը, լրակրողներու կործն է, եթե իրենք ծանոթացան և կարևոր կնկատեն, իրենց կործն է,
մենք պետք չէ նստենք այս 8 ամիս 9 ամիս աշխատանքին հետո մեր գլխավոր բարդականությունը լա թուրները ձեզել ու ասել գիտեք կարտացերեք նկատի ունեցերեք թե ոչ պետք է այնտեղ հասարակությունը որպես հասուն հասարակություն կորձե գուսակցությունները մեկ ցևով մտավորականությունը ուրիշ ցևով լրակրողները մեդիաները ուրիշ ցևով իրենք էլ պատասխանատվություն ունին թե ինչի մասին խոսվի ինչ ցևով խոսվի շատ լավ հարցը հաջորդ հարցը ուզեի նաև շատ ամփոփ ծեվով իհարկե սպիտակ թղթի մեջ կա ավելի արձարծած եք այս բայց ինչպես կտեսնակ Ռուսաստանի ինչպես նաև արևմուտքի թերը ընդհանրապես այս ընդհանուր process-ներում մեջ այս ընդհանուր տարածքային անվտանգության այսպես ասած դարբեր կորզընթացներում մեջ իրաբաշտորեն նայելով գտեսնակ որ ռուսաս այսինքն արևմուտքը ընդհանրապես բացակայ է տարածաշրջանին բայց ինչպես է ձեր պատկերացումը ինչ է ձեր պատկերացումը հավանաբար պրոֆեսոր Փափազյան սկսի հարցը ցեսի դամ անվտանգության հետ հարցերով երբ երբ որ ուզեք նավել ծնի Ես սկսեմ արևմուտքի հարցով, գուցե, որովհետև այս վերջին ամիսները ցույց տվեցին, որ Հայաստանի մեջ շատ խոսակցություններ կշրջվեին, թե արևմուտքը նորեն հետաքրքրություն ունի դարաձաշրջանի մեջ մտնել, և սա նպաստ է Հայաստանի շահերի, և գուցե արևմուտքը դիտկա, և որոշաբով Լեռնային Ղարաբաղի կարգավիճակով լուծումներ պիտի առաջարկի, կամ կոնե պիտի գտնի, որ այդ կարգավիճակը պետք է լուծվի լուծված չէ և այդ պիսով ոնց որ հույսեր դնել, թե ինչ որ մենք բադերազմի հետևանքով գործընթացինք, ցեվով մենք կարողանանք նորեն ետ բերել արևմուտքի հետաքրքրության գամուրջով։ Այդ ամենը բնամսել շարադրեցինք, ուսումնասիրեցինք ու հասանք այդ եզրակացությանը, որ Հայաստանի համար հիմա շատ կարևոր է հասկանալ արևմուտքը նախ ով է։ Okay, ընդունենք, որ բավականին բարձ հասկացողությունը Եվրոպա պլյուս Ամերիկան է, որ այդ արևմուտքը շատ ավելի հեռու է, քան մեր անմիջական հարևանները, որ այդ բնականաբար հեռավորության, այդքան հեռավորությունը կմեծնա, այդքան հետաքրքրությունը կքիչնա և այդքան պատրաստականությունը միջամտնելու և իսկական կորձում դառնալու այլ կբացի։ Սա երրորդ կետ։ Եվ որ ամենևին նորեն մեր հույսը գաբել այս ինչ տերագադարի հետ կամ այս ուրիշ տերագադարի հետ, սա նորեն նույն ճանապարով երթալն է, քան մենք ինչ-որ անցյալի մեջ էինք։ Ուրեմն շատ ամփոփ ձևով պատասխանել արևմուտքի կոնե գետի վրա և հետո խոսքը կդնեմ կամ Ռոբերի կամ Ժիրայրի, որ Ռուսաստանի համար պատասխանեմ։ Որոշ բաներ կգնամ ստասել արևմուտքեն, Հայաստանին բարդականությունն է սահմանափակել, թե ինչ կարելի է ստասել արևմուտքեն իրավաբաշտորեն, ոչ թե իլյուզիաներով կամ իլյուզիաների վրա հիմնված, և ամեն դեպքում ընդունիլ, որ շատ սահմանափակ է, ինչ որ արևմուտքը պիտի գտնա բերել։ Հիմա ավելի կոնկրետացնելու հարցը, և Լեռնային Ղարաբաղի հետ կապված, որովհետև ենթադրեմ, որ այնտեղ է մեր գլխավոր հետաքրքրությունը, ինչ պատրաստ է արևմուտքը ունենալ Լեռնային Ղարաբաղի հետ, մենք տեսնում ենք հետևյալը. հավանաբար ֆինանսական օգնություն բերել Ադրբեջանին, որպեսզի իր կողմեն ազատագրված տարածքները վերադարձվին, և Ադրբեջանը պետք ունի այդ ֆինանսական օգնությունը, և հավանական է, որ արևմուտքը այդ ֆինանսական օգնությունը պիտի բերե։ Բերելով այդ ֆինանսական օգնությունը, արևմուտքը կգրնա նաև ներառել Լեռնային Ղարաբաղի բնակչությունը այդ օգնության մեջ, այսինքն Լեռնային Ղարաբաղի բնակչությունն էլ ձևով օգտվի այդ բերած օգնությունեն, և որոշ չափով փորձել մուլտիլատերալ դիվանագիտությունը ակտիվացնել, որպեսզի նորեն դերը մտնա Ռուսաստանի գողքը, եթե կարելի է այդպես ասել, բայց
ոչ շատ հերու գնալով։ Շատ բարձրով այսպես է պատասխանը։ Ռուսաստանի մասին Ռոբերտ Ժիրայր։ Ես երկու խոսք, ես երկու խոսք Ֆրանսիայի մասին։ Ճանաչելով Ֆրանսիայի պատմությունը եւ ճանաչելով նաեւ իշխանության քաղաքականության ցևերը, այն ինչ որ իրենք գոչեն դիպլոմասի էկոնոմիկ, տնտեսական դիվանագիտություն, որ բարոն Լեդրիանը եւ իր նախորդը Պորտեկրեցի պրեդոկտրին, որ իրենք պիտի օգնեն Հայաստանին եւ Ադրբեջանին միայն եթե դնդեսական ներդրումներ կամ դնդեսական ծրագիրներու կարող են մասնակցել։ Ավասիկ, իրենց նպատակը այդ է, Ֆրանսան այսօր արտաքին շուկայի վրա կուզե աշխատին, եւ մնացածը Բիդեսեի ֆրանսական ոճի, դիվանագիտական ոճին գհամապատասխանե, որ չի դարբերի ինչ կվերաբերի Հայաստանի հանդեպ, հակառակ որ այս պահուս իրենք, քանի որ նախագահական ընտրություններում մոդենանք, իրենք կփորձեն քաղուտին ուրեմն ուշադրությունը գրավել, հանավատ որ իրենց ընդդիմադիրներն էլ սկսած են հետաքրքրվել Հայաստանով, ամենս որ այստեղ քիչ մի ընդդրական խնդիր դարձած է, անկամ ևս, բայց ուրեմն այդ դնդեսական հարաբերություններու նաև գրտական ոլորտներ համակորզակցությունը կարելի է օգտագործել եւ պետք է օգտագործել, եւ այդ ուղղությամբ պետք է թե պետությունը թե մենք պետք է փորձենք ուրեմն ավելի հերու երթալ, որպեսզի այդ լումաները, այդ մասնակցությունները կարողանան բերել։ Գներեք, այսիկա ես Ստեփանը հարցումին պատասխան ուղղակի հարցը չեմ իդար, բայց ամեն մեկ դեր դարելի է պամը պրծնել ինը բաստ Հայաստանի և Արցախին։ Չիրայ։ Այո, ուրեմն Ռուսաստանի բարական բավական բարձ է, այն է, որ Ռուսաստանը միշտալ զուգահեռ Մինսկի խմբին, անդամը լալով հանդերձ համանախակավության, Ռուսաստանը միշտալ զուգահեռ աշխատանքներ տարած է եւ վերջին դարիներուն հստակ էր, որ Ռուսաստանը միայն ցեվականորեն Մինսկի խմբի համանախակահողներուն հետ աշխատեր, ավելի այն էր, որ Ֆրանսան ու Միացյալ Նահանգները պաստորեն գմոտենային այն երևույթին, որ Ռուսաստանը պամը գներ եւ իրենք կհաստատեին։ Եվ դրանով ալ վերջացավ նոյեմբերինի հայտարարությունը առանց Ֆրանսիային, Ամերիկա, Միացյալ Նահանգներուն, եւ հիմա թերը ավելացած է Ռուսաստանի, եւ Ֆրանսիայի, Միացյալ Նահանգներու թերը կացած է Թուրքիոյ։ Եվ ուրեմն հիմա պաստորեն Ռուսաստանը, որ նաև մեր դաշնակիցն է, ավելի մեծ թեր ունի քան առաջ Ադրբեջանի հետ, թե ինչ կպատահի մնացած Արցախին։ Սա մեկ։ Չմոռնանք երկրորդ Ռուսաստանի բարակային, որ թեև դարիներու ընթացքին քաղաքականությունը ռուսական, Ռուսաստանի հետևողական է եղած, սակայն այն չափով, որ հիմա արդեն զորք ունի Ադրբեջանի մեջ, այդ մասը մենք պետք չէ 100% վստահանանք, որ պիտի մնան 100 տարի, պիտի մնան 20 տարի, պաստորեն, որովհետև այն չափով, որ այդ ներկայությունը հիմնված է նոյեմբեր 9-ի հայտարարության վրա, Ադրբեջանը իրավունք ունի ասելու, խնդրեմ, շնորհակալ ենք, գնացեք այլևս։ Հիմա հետո ինչ կպատահի, պետք է մտածենք։ Ուրեմն, մեր քաղաքականության մեջ պետք է երկրորդ պլան ունենալ, եթե քնացին ինչ կպատահի։ Այդ մեկ։ Ինչ կվերաբերի արևմուտքին, ասի արդեն, որ արևմուտքը մոտավորապես այս պրոցեսին դուրս տրվեցավ, հիմա հստակ է, որ գուզեն վերադառնալ։ Բայց ինչու գուզեն վերադառնալ, ադիկա պետք է ճիշտ հասկանանք։ Հիմա
Մեր մոտ կան մարդիկ, որոնք ուզեն արևմուտքը վերադառնա, որպեսզի այս կամ այն ձևով Ռուսաստանի ազատությունը հավասարակշռվի։ Թիվ 1 պետք է հարցնանք, որ արևմուտքը պատրաստ է հավասարակշռելու, ի վիճակի է հավասարակշռելու Ռուսաստանին։ Եվ եթե փապակի ինչ պատճառով իր պատճառները ինչ են, ոչ թե մեր պատճառները։ Մենք կնանք մեկ պատճառով հրավիրել, իրենք կնան ուրիշ պատճառով կան, օրինակի համար։ ՀՀԳ եւ Միսկի խումբ կառույցները մտահոգ են, որ իրենք դուրս մնացին եւ ուրեմն իրենք ցախողեցան իրեն 92 թվականի իրենց տրված առաքելության մեջ, իրենց միսիոնի մեջ։ Եվ հիմա գուզեն այնպես ցեվագերբել, որ իրենք չեն ցախողած եւ իրենք մասնագից են ավակային։ Սա լավ պատճառ չէ, որպեսի հետ մտնեն։ Մյուսը այն է, որ գրնան մտածել, որ պետք է կան տարածաշրջան Ղարաբաղը օգտագործելով, որպեսի Ռուսաստանի ազատությունը ընդհանրապես նվազեցնեն, այսինքն ներմուծեն այնտեղ գրգին սառը պատերազմի մտայնությունը, քաղաքականությունը, որը մեզ ոչ մեկ ձևով օգտակարություն չունի։ Ուրեմն այս կարևոր է, մեր մտածենք արևմուտքի մասին, ոչ միայն այն ինչ կրնան ունենալ, բայց այն ինչ պետք չէ որ ունեն, եւ ավելի բարդացնեն հարցը։ Ժամանակի քիչ սղություն ունենք, բայց մի քանի հարցեր կան, մի քանի հատ ավելի տեխնիկական հարցեր են։ Առաջին հարցը, որ հարցերը մեկ այն է, որ ուր կարելի է գտնել Սպիտակ թուղթը իր գործարանը համար Boemek website-ի բան հայերենով կամ անգլերենով։ Տալին։ Այո, website-ն է armeniapeace.org, armeniapeace.armeniaspeaks. armeniapeace. Armenia Peace. Այդ կայքի վրա հիմա գույմա անգլերենով դարբերակը կա եւ հայերենով դարբերակը կա։ Մենք աշխատում ենք նաեւ ֆրանսերենով, իսպաներենով եւ Ռոբերտ Ռուսերենով ճիշտ է։ Հա։ Երեք դարբերակներ ավելցուն են քանի շաբաթներու ընթացքի մեջ։ Շատ լավ։ Նախ ոչ թե հարց, բայց առաջարկ, բայց կարծեմ արդեն պրոֆեսոր Լիբարետյանը պատասխանեց ունգընտիրները մեկը հարց տված է, թե արդյոք հարմար գլա ազգային ժողովի մեջ, ազգային ժողովի նախագահը, որ Պաժնյաս պատգամավորներուն եւ ժամանակ տա եւ ձեր հետ ժամանակ հաստատե, որպեսի կապ եւ զրույցը լա կամ խոսակցությունը լա, ոչ թե միայն խորհրդարանական, բայց նաեւ արտախորհրդարանական քաղաքական խոսակցություններից, բայց կարծեմ արդեն պրոֆեսոր Լիբարիտյանը ասա, որ այլևս, այսինքն ձեր բաշտոնը չէ կամ ձեր կորզը չէ, որ երթալ դուրս թագել ասել, որ ռեկաս կամ ռեկա դուք դրամատրած եք, այլևս իրենց մե ինչ նախաձեռնություն ունկա, իրենց մե գարելի է ունել։ Այո, բայց փոքրիկ բան ավելցում են ասել։ Շատ կարևոր է, որ ազգային ժողովը այդ գործի մեջ մտնի ին գարդիկով, որովհետև հիմա որ քիչ թե շատ մենք ընդունած ենք Հայաստանը ընդունած է ժողովրդավարության տանող ուղին, չէ՞, եւ ազգային ժողովը կոնե սահմանադրականորեն պետք է հանձնի գլխավոր դեր։ Այո, շատ լավ գլա, շատ կարծեմ դրական գլա, որ այո, ազգային ժողովի կողմից կոնե հստակ ձևով արձագանքվի այդ սպիտակը։ Եթե գրնամ ասպետ պամավեսել, ոչ միայն գրնա եւ պետք է, բայց սահմանադրական իրավասություն եւ բարդագանություն ունի այս հարցերը քննարկելու։ Իրենք ոնց կցևագերբեն, որքան կօգտագործեն մեր փաստաթուղթը, կարևոր չէ։ Կարևոր այն է, որ այս հիմնական հարցերը եւ գարելիությունները պետք է քննարկվին, որովհետեւ ինչպես պատերազմեն առաջ եւ պատերազմի ընթացքին եւ պատերազմեն ու ընդրություններն յետք կորզաթիր իշխանության իրավունք տվողը ասկայի ժողովն է։ Եվ ի վերջո ասկայի ժողովը նույնքան պատասխանատվություն ունի, որքան կորզաթիր իշխանությունը քաղաքականության մշակման եւ իրակորձման համար։ Այնպես որ գսեմ, հիմա ուրիշ փաստաթուղթով կմոդենան, թե այս փաստաթուղթով կմոդենան,
բայց ասկային ժողովը ինչպես Թալինըս ավ արդեն չի գնար, չքննարկել։ Եվ մենք պատրաստ ենք Պաստորեն վիրտուալ գերբով խոսելու ովևէ անձնաժողովի նախակահի բոլորին հետ, մանավանդ որ հոկտեմբերի վերջը Թալինը այնտեղ պիտի լինի, եւ ուրեմն անձնապես կրնա այդ աշխատանքը դանիլ նոյեմբերի վերջը ես այնտեղ պիտի լինեմ, մենք պատրաստ ենք եւ վիրտուալ եւ անձնապես նստելու խոսելու։ Սա հիմնական process է եւ այդ process-ին մենք չէ խուսափինք։ Իսկ խուսափիլը ես կնկատեմ մանավանդ ասկային ժողովի համար պատասխանատվության հրաժարում։ Շատ լավ։ Նորեն ավելի տեխնիկական ուրիշ հարց բա այն է, որ ընդհանրապես սպիտակ թուղթի մեջ գործածված է Ղարաբաղ, ոչ թե Լեռնային Ղարաբաղ տերմինը, որը մեկ, այսինքն կոնե Ինգոմես հովանդակություն ավելի կարևոր է, քան թե ինչպես կնշեք անունները, բայց դուք ովև մեկ գիտակցականորեն ոչ, ոչ, այդ բարձրապես բարձացնելու համար է, ավելի բարձ մեկ բար գործածելու համար է։ Շատ լավ։ Իսկ վերջին հարցը ուրեմն Գուկա պրոֆեսոր Լիբարիտյանին կարծեմ ավելի ուղղված է այս մեկը, որ նախկինին մենք ունեցած ենք ուղղակի գաբեր Թուրքիա Ադրբեջանի հետ, եւ պրոֆեսոր Լիբարիտյան դուք չատակողներն էին այդ գործընթացին։ Ընդհանրապես ըստ երևույթին շատ չգան այդ հարաբերությունները այլևս, ինչ պատահեցավ։ Ինչ պատահեցավ, որոշ չափով շարունակվեցան Ադրբեջանի հետ, երբ Քոչարյանի ժամանակ, Սերժ Սարգսյանի ժամանակ, նույնիսկ Փաշինյանի սկզբնական դարվա ընթացքին Ադրբեջանի հետ հանդիպումներ եղան։ Այդ կապը կար, միայն թե այդ կապը միշտ ամենաբարձր մակարդակին եղած էր, ամենեցած եղած են նախարարներու հանդիպում, բայց գործնական հարցերու շուրջ այդ կապերը չեն եղած։ Թուրքիո հետ կապերը ինչպես կերևի շարունակվեցան այս կամ այն ձևով, եւ գիտենք, որ 2009 թվականին նախագահ Սերժ Սարգսյանը եւ Աբդուլլա Գյուլը Թուրքիո նախագահ Դավուդօղլուն որպես նախարար եւ այլն, Էդիկ Նարբանդյանը, ասենք ուրեմն պրոտոկոլներու հարցը եղավ, ադիկա արդյունքեր գործնական հարաբերություններու։ Ես կգաձեմ, որ այդ հարցում ավելի կվերապերի պատերազմեն հետո իրականության։ Իսկ այնտեղ Ադրբեջանի հետ, որքան գիտեմ, շատ կոնկրետ սահմանազատման հարցերով փոխվարչապետներու մագարտակով խորհրդակ եւ Ռուսաստանի եւ Ադրբեջան-Հայաստան խորհրդակցություններ կան։ Խնդիրը այն է, որ այս բանակցությունները, այսինքն խոսակցությունները բանակցություն կնկատվին, թե ոչ, եթե բանակցությունը ինչի շուրջ է, այսինքն հիմնական հարցերը լուծելու, թե գործնական հարցեր լուծելու։ Այնպես որ դա ես կարծեմ, որ պետք է դեսնել, թե իսկապես իրականությունը ինչ է եղած եւ ինչու չէ հաջողած։ Շատ լավ։ Ուրեմն գուզեմ ամփոփելու համար մեր այսօրվա հանդիպումը նորեն գրկնել, որ այս հանդիպումը, այս սպիտակ թուղթը պետք է նկատվի որպես կատալիստ, որպես ասենք խթանիչ, որպես ազնուտերը արձարծվին։ Պարոն Այդաբիրյանը, որուն գաբը անչատված է կարծեմ, նաև նշեց, որ այս մեկը, այս սպիտակ թուղթը անվտանգության եւ արտաքին հարաբերությունների, արտաքին քաղաքականության վրա կենտրոնացած է, բայց նաև պետք է նկատի առնել եւ կարեւոր է նկատի ունենալ, որ պետք է այլ ոլորտներու մասին էլ խոսվի այս օրերուն, որովհետև ամբողջական է, լա դեմտեսական, լա սոցիալական հարցերու, լա առողջապահության եւ այլն, եւ աշխատանքը ոչ թե միան կարեւոր է, բայց նորեն գրտնելու կինովս ենք, որ շատ կարեւոր է, որ ընդհանրապես բանախոսությունը լա, այսինքն ավելի խոսակցությունը ստեղծի, եւ խոսակցության դիսկուրսը մագարտակը նաեւ ոչ թե ասել, որ ով է, ինչ է եւ այլն, քան ավելի նաեւ կենտրոնանալ ինչուի մասին եւ ինչպեսի մասին։
նկատի առնել։ Ուրեմն բարձրապես հիշեցման գարկով նորեն ասեմ, եւ եթե կարելի է գտնանք նաեւ այս մեդիա սենտերի, մեդիա կենտրոնի Facebook-ի էջին վրա link-ը դնել, ուր որ կարելի է գտնել armeniapeace.org, կարելի է սպիտակ թուղթը հոնդեր ճարել անգլերենով։ Եվ բարձրապես ես ոստեղ ուզեմ նորեն շնորհակալություն հայտնել ծեր երեքին եւ գրնակ փոխանցել բարոն Այդաբիրյանին, պրոֆեսոր Պապազյան, պրոֆեսոր Լիբարիտյան, բարոն Այդաբիրյան։ Իսկապես, այսինքն շնորհակալություն հայտնել ծեր աշխատանքին, որ առանց ոևէ մեկ պատվերի մղված սուկցեսմե ծեր ուժերով, ծեր անձնական ժամանակեն դրամատրելով այս աշխատանքը հրիկ, եւ հույսով սկիզբը լա ավելի երկար խոսակցության։ Նաեւ ուզեմ շնորհակալություն հայտնել Լիլիթ Հովհաննիսյանին եւ Մեդիա Կենտրոնին, որ արիդը ստեղծեցին այս աշխատանքի համար այս հանդիպմանը, եւ վերջնական այս է։ Վերջին խոսքը, եթե Լիլիթ Հովհաննիսյանը ուզե։ Շնորհակալություն հարգելի բանախոսներ, այս խիստ կարևոր ու հետաքրքիր փաստաթուղթը պատրաստելու եւ հանրայնացնելու համար։ Ես հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում եթերում տեղի ունեցավ առցանց քննարկում 2020 թվականի Ղարաբաղյան պատերազմը եւ Հայաստանի ապագա արտաքին եւ անվտանգության քաղաքականությունները թեմայով։ Մեր բանախոսներն էին Ժիրար Լիպարիտյանը, պատմաբան, նախկին դիվանագետ, Թալին Փափազյանը, ֆրանսահայ քաղաքագետ, եւ Ռոբերտ Այդաբիրյանը, ֆրանսահայ բիզնես ղեկավար եւ վերլուծաբան, եւ քննարկումը համակարգեց քաղաքագիտության եւ միջազգային հարաբերությունների դասախոս Ասպետ Գոչիկյանը։ Շնորհակալություն, հաջողություն։